Բարև ձեզ, Դավիթ Ղազարյան, Հայաստանի գիտության և տեխնոլոգիաների հիմնադրամի ավագ գիտաշխատող, հեռանկարային լուծումների կենտրոն։ Այսօր մենք քննարկենք, հավաքվել ենք եւ հիմնական իմաստը մեր այսօրվա մամլոասուլիսի ներկայացնելու 1911 ստորաբաժանումը, իր ընդհանուր էությունը, ինչի համար, ինչ խնդիրներ է լուծելու եւ նաեւ դրա հետ կապված նախապատրաստական դասընթացների մասին, ընդհանուր Երևանում իրականացվող եւ նաեւ Գյումրում իրականացվող։ Այժմ մի քանի խոսք կփորձեմ ներկայացնել 1911 ստորաբաժանման մասին։ Ուրեմն 1911 ստորաբաժանումը սկսել է հուշագիրը ստորագրվել է սեպտեմբերի 30-ին, այս տարվա սեպտեմբերի 30-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ՖԱՍՏ հիմնադրամի եւ ՀԱՅՏԵ կիբերանվտանգության կենտրոնի կողմից, որով եւ ազդարարվել է այս 1911 ստորաբաժանման ստեղծումը, այսպես ասած, որի հիմնական նպատակն է արհեստական բանականության եւ տվյալագիտության մեթոդները կիրառել ՀՀ զինված ուժերի կարիքների համար։ Սա գլխավոր նպատակ է, թե այսպես սահմանենք, եւ հիմնականում 3 ուղղվածություն է ունենալու 1911 ստորաբաժանումը։ Առաջինը, ինչպես նշեցի, արհեստական բանականություն եւ տվյալագիտություն, երկրորդը լինելու է ռոբոտաշինություն եւ այնուհետեւ կիբերանվտանգություն։ Նո առաջին այս պահին պիլոտային ծրագիրը գնում է միայն սակայն բանականություն եւ տվյալագիտություն ուղղությամբ։ Ինչ է սա Իրանից ներկայացնում։ ՖԱՍՏ հիմնադրամը այստեղ երկու մասով է մասնակցելու՝ նախազորակոչային տարիքի անձանց համար նախապատրաստական դասընթացների իրականացում, ովքեր որ ենթակա են զորակոչի, եւ այնուհետեւ այն մարդիկ, ովքեր որ հատուկ հանձնաժողովի կողմից կընդունվեն 1911 ստորաբաժանում, նաև այնտեղ 6 ամիս արդեն խորացված վերապատրաստման դասընթացներ կիրականացնի ՖԱՍՏ-ը արդեն այն մարդկանց համար, ովքեր որ ընտրվել են այդ ստորաբաժանում, եւ այնուհետեւ ստորաբաժանման զինծառայողները իրենց ծառայության հաջորդ 18 ամիսը արդեն իրենց ստացած գիտելիքները արհեստական բանականության եւ մեխանիկական ուսուցման ոլորտում կիրառելու են ՀՀ զինված ուժերի կարիքների համար։ Այդ խնդիրները նրանց առաջ դնելու են ՀՀ պաշտպանության նախարարությունը։ Այսքանը Արտաշես Արտենյան, իմպրովիզ կերության համահիմնադիր։ Մենք փորձելու ենք համատեղ ուժերով, ՖԱՍՏ հիմնադրամի եւ իմպրովիզ ընկերության համատեղ ուժերով այս ծրագիրը առաջին անգամ մեկնարկել նաեւ Գյումրիում։ Այս պահին ծրագիրը դեռ իրականացվում է միայն Երևան քաղաքում, այսինքն հասանելի է միայն Երևան քաղաքում բնակվող մարդկանց։ Մենք փորձելու ենք հունվար ամսվանից ծրագիրը նաեւ իրականացնել Գյումրիում, Գյումրի քաղաքում։ Գյումրի քաղաքը իր մեջ չի ներառելու բնականաբար միայն Գյումրի քաղաքը, այսինքն երևի մարզային կտրվածքով կլինի, այս մարզի դպրոցներից հնարավորություն կունենան մասնակցել այս դասընթացին։ Ես ուղղակի մի փոքր մանրամասներ հայտնեմ մեր հետագա քայլերի մասին, որ ավելի պարզ լինի։ Վաղը Գյումրու առիթը օգտագործելով նաև ասեմ, որ վաղը ժամը 14:30-ին Գյումրու տեխնոլոգիական կենտրոնում կանալու է տեղեկատվական հանդիպում արդեն շահագրգիր մարդկանց հետ, այսինքն այն դպրոցի տնորենները կամ փոխտնորենները, աշակերտները, որոնք պատրաստվում են այս դասընթացին մասնակցել, կարող են եւ ցանկալի է, որ ներկա գտնվեն, եւ ավելի մանրամասն կներկայացվի ծրագրի բովանդակությունը, տևողությունը, մասնակիցներից պահանջվող գիտելիքների ցանկը, այն process-ը, որը նրանց սպասվում է, եւ կարծում եմ, որ սա բացառիկ հնարավորություն է հատկապես այն դպրոցականների համար, որոնք այս նախազորակոչային տարիքում են եւ որոնք ցանկություն ունեն, օրինակ, արհեստական բանականության ուղղությամբ հետագայում նաեւ մասնագիտանալու, ինչու՞ չէ, եւ բանակում մասնագիտանալու եւ նաեւ հետագայում փոհեր ընդունվելու, սա բացառիկ հնարավորություն է այս դասընթացով այն փորձել այն հիմնական գիտելիքները ստանալ, որը եւ նրանց կօգնի բանակում կոնկրետ այս 1911 ստորաբաժանումում ընդգրկվել եւ նաեւ հետագայում իրենց մասնագիտական ուղղությունը այս ուղությամբ տանել։ Եվ ամենակարևոր հանգամանքը, որը կարծում եմ նաեւ որ մեր մարզի համար սոցիալական առումով շատ կարևոր է, որ դասընթացներ դնելու են անվճար, եւ այսքան անկախ մարդկանց նաեւ այս սոցիալական հնարավորություններից
մարդիկ կարողանան մասնակցել դասընթացին, իսկ դասընթացի արդեն անցկացման տեղի, կարգի եւ այլնի մասին երևի մոտ ապագայում ամեն ինչ ավելի մանրամասնություններով մենք կհայտնենք, բայց նախնականով իրականացվելու է հենց GTC Գյումրու տեխնոլոգիական կենտրոնում Improvise-ընկերությանը պատկանող տարածքում։ Երևի թե այսքանը այդ հարցեր լինենք պատասխանենք, հիմա Արամ Պաղյանը երևի կներկայացնի արդեն բանակում արկա այս պահանջվածության եւ այլի հետ կապված մանրամասներ։ Լավ, շնորհակալություն, Արամ Պաղյան, Improvise Aerospace and Defense ընկերության տնօրեն։ Այս ծրագիրը իրականում շատ հեռանկարային է եւ ինչպես տեսնում ենք, տեխնոլոգիական զարգացումները ամբողջությամբ սերվերված են դեպի արհեստական ինտելեկտ եւ ռոբոտատեխնիկայի զարգացում եւ այսպես կոչված 4-րդ համաշխարհային այդ տեխնոլոգիական հեղափոխությունը իրականացվելու է արհեստական ինտելեկտի ու դրա առնչվող ուղություններով եւ շատ կարեւոր է նաեւ ռազմական ուղությամբ այդ ամենը կիրառելը, որը թույլ է տալու, ասենք, հակառակորդի մեծականակ զորքի դիմաց կիրառել մեկ զինվոր խելացի զենքերի միջոցով։ Ինքը շատ հեռանկարային ծրագիր է եւ այս նախապատրաստական թե դասընթացները, թե հետագայում ծառայությունը կնպաստեն այդ ամենի զարգացմանը ՀՀ զինված ուժերում։ Ես հույս ունեմ, որ մենք կունենանք դա եւ կունենանք նաեւ բազա հետագայում նաեւ կադրեր մեծացնելու, այսինքն այդ ստորաբաժաններում մեծացած, հա, մասնագիտացած մարդիկ հետագայում կաջակցեն նաև իրենց նման մասնագետների ստեղծմանը, հա։ Շնորհակալություն։ Շրջապատ Շապատաթերց Յուզի Մեխակյան, ես կուզենայի ուղղակի ճիշտ պատկերացնել, արդյոք արհեստական չի ստացվում մուտքը։ Նկատում եմ հետևյալը, արդյոք մեր բանակը զինված են ժամանակակից ռազմատեխնիկայով եւ արդյոք այդ զինվորը անհրաժեշտ է, որ ինքը տեխնոլոգիաներով ժամանակակից զարգացած գնա բանակ, այսինքն զուգակցվում են իրենք իրար հետ։ Իր իմացա, իր գիտելիքները ինքը այնտեղ հնարավորություն կունենա օգտագործել, թե ոնց, ես չեմ հասկանում։ Իհարկե արհեստական չէ, շատ պահանջված է մուտքը եւ նույնիսկ կարող ենք ասել նաեւ մի քիչ էլ, այսպես ասած, աշխարհից հետընկած է, քանի որ գրեթե բոլոր առաջատար երկրները այս արհեստական բանականության մեթոդը մենք բռնել ենք այդ ճանապարհը, մենք հավատում ենք, որ մենք լինելու ենք այդ երկրների շարքում, առաջիկա 20-30 տարում լինելու ենք ինովացիոն երկրների շարքում եւ սա դրա մի մասն է։ Իսկ ինչ վերաբերվում է զինվորների օգտագործած զենքերին, ստեղ խոսքը գնում է նաեւ համակարգչի հետ գործ ունենալուն, այսինքն շատ ու շատ մեթոդներ, որոնք որ զինվորները աշխատելու են, այդտեղ գործ են ունենալու իրենք համակարգիչների հետ, որոշակի ծրագրեր են գրելու, որոշակի, ասենք, չգիտեմ, դեմքերի ճանաչման կամ ռոբոտների կառավարման եւ այս կարգի ծրագրեր են գրվելու եւ իհարկե նաեւ նպատակներից մեկը եղած ռազմատեխնիկայի արդիականացումն է, դա ավտոմատ կառավարման միջոցով կամ շատ ավելի լավ կառավարման միջոցով, այսինքն սա միանշանակ պահանջված է եւ ժամանակավրեպ չէ, այսինքն ճիշտ ժամանակն է այս ամենը մուտք գործի, որ մուտք գործի մեր զինված ուժեր։ Իսկ դպրոցական ծրագրերը, որոնք կան այդ ռազմագիտության, իրենք արդյոք իրենց թարմացման իրականում ռազմագիտության հետ այդքան էլ գուցե չի առնչվում, սա գիտելիքը բանակ տանելու process է, հա, եւ նաեւ ինչու ենք մենք ձեռնարկել այդ նախազորակոչային դասընթացները, որովհետեւ քանի որ գրեթե բոլորին 18 տարեկանից, հա, զորակոչվելու են բանակ, իսկ արհեստական բանականության մեխանիկական ուսուցման մեթոդները լավ յուրացնելու համար շատ լուրջ մաթեմատիկական բազա է պետք, սկսած հավանականությունը, տեսություն, մաթեմատիկական մաթանալիզ, գծային հրաշիվ եւ այլն, այսինքն մենք մեր դասընթացների մեջ փորձում ենք այդ բացը լրացնել եւ զորակոչիկներին, ապագա զորակոչիկներին
կոչիկներին տալ այդ կտորը, ինչպես նաև լրացնել բացը ծրագրավորման կտորով, որը Python ծրագրավորման լեզուն է տալու, որը machine learning-ի հիմնական կիրառվող ծրագրավորման լեզուն է, եւ արդեն այդ գիտելիքներով նրանք զորակոչվելու են բանակ, եւս 6 ամիս train են լինելու էլի մեր կողմից, եւ այնուհետեւ այդ խնդիրները զինված ուժերը, երբ որ կդնեն իրանց առաջ, իրենք ունակ կլինեն լուծելու։ Թե ինչ խնդիրներ կդնեն, դրանց մի մասը մենք եւ դուք չենք իմանալու։ Հիմիկվանից կարող եմ ասել, որովհետեւ մեծ մասը գաղտնի խնդիրներ են լինելու։ Հարամ ջան, եթե կարելի է ավելացնեմ, հա, ինչպես Դավիթը նշեց, մենք եւ մնացածը չենք իմանա, բայց ինչին է նպաստում, հա, այս ամեն ինչը։ Նրանք ոչ թե արդեն եղած, նաեւ եղած զենքերն էլ կարան կիրառեն եւ արդիականացնեն, բայց մեծ հնարավորություն է ընձեռում, որ այդ մարդիկ արդեն մշակեն ու նախագծեն նոր տիպի զենքեր, որոնք կարող են փոխարինել եւ ավելի լավը լինել, քան արդեն մարտի դաշտում եղած զենքերը։ Խնդիրը այդտեղ է, որ պատրաստել բազա, որ այս մարդիկ ու հաշվի առնելով, որ թե տեղեկատվությունը, թե տեխնոլոգիան, թե հմտությունները, այդ ամեն ինչի հետ կապված կառուցելու շատ հասանելի են, օրինակ ավելի հեշտ է դրոն սարքել կամ ռոբոտ սարքել, քան տանկ սարքել կամ մարդատար ինքնաթիռ մարտական։ Այս առումով ինքը շատ հեռանկարին է, կնես մարդիկ ոչ միայն գնում են եղած զենքի վրա ծառայելու կամ նոր թարմացած զենքի վրա ծառայելու, այլ բազա է ստեղծվում, որ այդ մարդիկ նաև մշակեն ու նախագծեն նոր տեսակի զենքեր։ Շնորհակալ եմ։ Խնդիրը նաև գնում է, խնդիրները զանազան կլինեն, տարբեր կլինեն զինված ուժերի օպտիմալ կառավարում կարող է լինի, հա, ասենք թիրախի ավտոմատ ընտրության համակարգի մշակում, որը կամ չգիտեմ ռազմական դաշտի, ռազմադաշտի ավտոմատ վերլուծություն մարտի ժամանակ, այսինքն ստեղ այնպիսի խնդիրներ են, որոնք որ ռեսուրսները կան այդ ամեն ինչը անելու համար։ Շնորհակալ եմ։ Ալեքսան Սարգսյան, Շանթ հեռուստաընկերություն։ Արդյոք մինչ ծրագրի մեկնարկը ուսումնասիրվել է Հայաստանում եղած պոտենցիալը, որովհետև մենք գիտենք, որ Հայաստանում ՏՏ ոլորտը ճանաչվել է որպես գերակա ճյուղ եւ այս ոլորտին ուշադրությունը ավելի մեծացել է։ Առաջին հարցը դա է, արդյոք ուսումնասիրվել է նախապես եւ գիտենք, թե ինչ պոտենցիալ ունենք եւ մոտավորապես ինչ ճակերտավոր ուղեղներ, հա, պետք է կան դեպի այս ոլորտ։ Եվ երկրորդ հարցը, սովորեցին տղաները նախազորակոչային տարիքի եւ արդեն գալիս է զորակոչային այդ տարիքը, ինչ է լինելու, ինչպես են անցնելու, ինչպես են ընդգրկվելու այդ վաշտ, հա, կամ զորամասում ծառայության։ Նա սկսենք երկրորդ հարցից միանգամից, ինչպես են ընդունվելու, այսինքն այս նախազորակոչային դասընթացները ուղղակի միտված են օգնելու այդ ուղեղներին, այդ աշակերտներին, ուսանողներին յուրացնելու այս կուրսը, որովհետև բանակում տրվող վերապատրաստումը լինելու շատ ավելի advanced կուրս, այսպես ասենք, էլի, եւ դրա համար պետք է որ այս բազան զորակոչ այդ 1091 ստորաբաժանում անցնողները ունենան։ Ինչ ընթացակարգ է լինելու դասընթացների ավարտից հետո, նա ավելի ճիշտ զորակոչից 2 ամիս առաջ, 2-3 ամիս առաջ, դա դեռ կարգը պաշտպանության նախարարությունը կհրապարակի, լինելու է այդ ծրագրի մեկնարկը, որ կարող են դիմել 1091 ստորաբաժանում եւ կլինի հատուկ հանձնաժողով, կլինի քննություն, այնուհետև հատուկ հանձնաժողովը այդ քննությանը որոշակի շեմը հաղթահարածների հետ կհասկացնի հանձնաժողով, որի արդյունքում կստուգվեն գիտելիքները նույն արհեստական բանականությունից, ծրագրավորումից եւ ընդհանուր գիտելիքներ մաթեմատիկայից, որի արդյունքում նրանք, ովքեր որ կանցնեն, արդեն 1091 ստորաբաժանում։ Սա ընդունելության կարգի հետ կապված։ Եվ մի բան էստեղ ասեմ, այս նախապատրաստական դասընթացներ իրենք չեն երաշխավորում մուտքը 1091 ստորաբաժանում, ուղղակի միտված են օգնելու եւ պարտադիր պայմանել չեն, այսինքն մարդ կարող է չմասնակցել մեր կողմից տրվող դասընթացներին, եւ ասի այդ ամենը մենք գիտենք, կամ այս պայն գուցե դրսում է սովորում եւ գալիս է ուղիղ է դիմում եւ ինքը կարող է դիմել եւ անցնել, այսինքն սա ուղղակի միտված է օգնելու աշակերտներին եւ ուսանողներին։
ովքեր որ զորակոչվելու են բանակ։ Ինչ վերաբերվում է նախնական վերլուծություն իրականացվել է թե չէ, դուք նշեցիք IT ոլորտն է, հա, գերակա ինքը IT ոլորտի մի մաս է, այսինքն չի կարելի իրան տարանջատել IT ոլորտից, եթե ասում ենք IT ոլորտը զարգանում է, այս պահին նույն IT ոլորտը հենց ինքը կարիք ունի արհեստական բանականության եւ մեխանիկական ուսուցման մասնագետների, եւ այդ կարիքը քանի գնա շատանում է ոչ միայն Հայաստանի մակարդակով, այլ ամբողջ աշխարհի մակարդակով, առաջիկա 15-20 տարիների համար մեխանիկական ուսուցում կամ արհեստական բանականության մասնագետ առաջնային մասնագիտություններից մեկն է համարվում, այսինքն առաջիկա 20-25 տարվա համար ինքը, չգիտեմ, համար 1 մասնագիտությունն է, ու գոնե իմ կարծիքով։ Ես մեր մարզի օրինակով փորձեմ ուղղակի մի փոքր տվյալներ հաղորդեմ։ Մենք մեր ընկերությունում Գյումրիում ունենք աշակերտներ, որոնք 9-րդ, 10-րդ դասարանն են եւ մի քանի ամիս արդեն հաճախում են մեր մոտ եւ ծրագրավորում են սովորում եւ հիմնականում այս ուղությամբ, այսինքն մեքենայական ուսուցման ուղությամբ, եւ արդեն իրենք իրենց սեփական, այսինքն դեմքերի ճանաչման համակարգն են ստեղծել, որ մենք մարդկանց ցույց ենք տալիս, թե այս համակարգը ստեղծել է դպրոցական, ասենք 10-րդ դասարան, այսինքն մոտ 15 տարեկան երեխան բոլոր զարմանում են, այսինքն ստեղ երբ պոտենցիալի մասին ենք խոսում եւ Հայաստանում եւ այդ թվում նաեւ մեր մարզում, մեր քաղաքում այդ մարդիկ, այդ աշակերտները կան, որոնք հենց պատրաստ են յուրացնել այս պարտության, հա, ծրագիրը, այս պարտության գիտելիքները, եւ բնականաբար մենք այս տարիքում, եթե այս մարդ այս գիտելիքներն ենք տալիս, իրենք արդեն ուսանող դառնալուց, այսինքն պայմանականորեն բանակ գնալ հետ գալուց, եւ այս գիտելիքներն են ստանում եւ այնտեղ են ավելի խորացնում, եւ իրենք արդեն դառնում են համարյա թե մասնագետներ, նույնիսկ մինչև փունտումները։ Եվ մյուս կարևորությունը նաեւ, որ այսօր մեր նաեւ հանրության շրջանում շատ տարածված բան կա, որ մարդիկ, օրինակ, ինչ որ գիտելիքներ ունենալով բանակ գնում, գալիս այդ գիտելիքները մոռանում են կամ հետ են գնում, հա, այս պահովել այդտեղ պայմանները բացառիկ են, որ հնարավորություն կա մինչև բանակ գնալը այս ուղությամբ խորացնել գիտելիքներ, այնուհետև բանակում խորացնել եւ բանակ գալուց փաստորեն դառնալ ավելի ուժեղ մասնագետ, քան մինչև բանակ գնալն, էլի։ Սա կարծում եմ այն առանձնահատկություններից է, որը քիչ տեղեր կարելի հանդիպել, որ բանակ գնալուց առաջ եւ հետո մարդ ավելի շատ գիտելիքներով օրինակ հետ գա, կարևոր է։ Եթե ասենք գյուղում կա երեխա նախազորակոչային տարիքի, որը իսկապես ունի շատ լավ պոտենցիալ, բայց չունի հնարավորություն, օրինակ, ասենք Գյումրի գալ գնալու, այդ երեխաների հանդեպ ինչ որ այլ մոտեցում ցուցաբերվելու, ասենք տեղափոխման հարց, տրանսպորտի հարց լուծվելու է, թե ամեն ինչ մնում է երեխաների վրա։ Գամ Երևանի կողմից, հա, ուրեմն մենք ինչի այս դասընթացների անհրաժեշտությունն առաջացավ, որովհետև մենք երբ որ սկսեցինք եւ հիմնականում Երևանն էր եւ Երևանին մոտ մարզերը, հա, այսպես ասած, եւ անընդհատ հարցը տալիս էին, թե բա շրջանների երեխաները, բա մարզերի ժողովուրդը, այսպես ասենք, եւ նաեւ հենց այդտեղից գաղափար առաջացավ փնտրել գործընկեր կազմակերպություններ, որոնք որ նմանատիպ դասընթացներ կիրականացեն հենց տեղում, եւ հենց այդտեղից առաջացավ անհրաժեշտությունը, որ դիմեցինք Improvis ընկերությանը, եւ այստեղ պետք է ասեմ, որ շատ շնորհակալություն իրենց հենց առաջինիս նամակագրությունից, միանգամից շահագրգռվածությունը իրենց կողմից շատ բարձր մակարդակի վրա էր, եւ այստեղից ոնց որ արդեն սկսեցինք Երևանից բացի եկել ենք Գյումրին, հա, Գյումրիում դա նույն դասընթացները անել։ Հիմա ձեր ասացի պես, եթե Գյուղ պետք է գնանք, չգիտեմ, այնտեղ գործընկեր կլինի, որ նմանատիպ դասընթաց կանցկացնի թե չէ, երևի թե չեն կարող այս պահին, քանի որ դեռ պիլոտային ծրագիրն է։ Ամենայն հավանականությամբ որոշակի մարզերում, մարզ կենտրոններում կամ մի քանի հատ հետագայում կլինի նմանատիպ տեղեր, որտեղ որ այս դասընթացները կլինեն, բայց ընդհանուր առմամբ այս պահին երևի թե միայն Գյումրու տեխնոպարկում կիրականացվի, իսկ այդ տեղափոխման հարցերը, ճիշտ ասած, դա դեռ կարող են քննարկել։ Ինչպես է, հա, արդեն քանի ուսանող ունեք, քանիսն են դիմել, եւ առաջին, այսպես ասենք, շրջանավարտներ երբ կզորակոչվեն բանակ։ Այս ծրագիրը միաժամանակ է սկսվելու Գյումրու հետ, հա, այսպես այս պահին 200-ից ավել դիմող ունենք Երևանում, Երևանյան դասընթացներին մասնակցելու համար։ Դիմելու վերջնաժամկետն է դեկտեմբերի 20-ը, այս տարվա դեկտեմբերի 20-ը, իսկ դասընթացները մեկնարկելու են հունվարի 28-ից, բանակի օրվա հենց այդ օրը դասընթացները կմեկնարկեն և Գյումրիում էլ այդ օրը պաշտոնապես կմեկնարկեն, և այդ մեկ ամիսը, դեկտեմբերի 20, հունվարի 28 տոները հանած, մենք
օգտագործելու ենք այդ դիմողներին ֆիլտրելու process-ի համար, այսինքն սկզբից լինելու է տեստավորում, որով կստուգվեն գիտելիքները ընդհանուր մաթեմատիկայից, տրամաբանությունից եւ ծրագրավորումից, որի արդյունքում այդ որոշակի շեմը հաղթահարածների համար կլինի հարցազրույց, որի արդյունքում էլ այդ մի քանի 50-60 հոգին կընտրվեն արդեն որպես դասընթացի մասնակից։ Եվ առաջին շրջանավարտները դրա լինելու են հենց նրանք, ովքեր որ եկող ամառը զորակոչվելու են բանակ։ Միգուցե բաց եմ թողել ընթացքում 1991-ը դա ինչ-որ հատուկ կոդավորում է, թե ինչ-որ բանի հետ կապված է։ Մեր անկախության տարեթիվն է։ Դրանով է բանալու։ Եվ գուցե լավ չեմ պատկերացնում, բայց պետք է հարցեմ իհարկե, այդ ստորաբաժանումը քանակական թվով ինչքան պատրաստի զինվոր պետք է ընդունի։ Այդ քանակները իրատեղակայման վայրը դրանք վերջնականապես պաշտպանության նախարարությունն է որոշելու, եւ քանակները այս պահին ստույգ հայտնի չեն, դա նաեւ կախված է ընդհանուր հոսքից էլ, այսինքն ինչքան լավ կադր կլինի, հա, այսպես ասենք, եւ դա նաև շատ հնարավոր է հրապարակման ենթակա չլինի ոչ տեղը, ոչ էլ իրանց քանակը։ Շնորհակալ եմ։ Ինչ հետաքրքրում է Գյումրիում, քանի անձանց, քանի հոգու եք նախատեսում, որպեսզի վերապատրաստումները անցնեն, եւ առհասարակ համագործակցելու եք դպրոցների հետ կամ զինկոմիսարիատի հետ։ Մենք շնորհակալություն հարցի համար, մենք այս պահին էլ արդեն Շիրակի մարզպետարանի օգնությամբ դպրոցների տնօրեններին տեղեկացրել ենք վաղվա տեխնոլոգիական կենտրոնում նախատեսվող հանդիպման մասին, միանշանակ համագործակցելու ենք ինչ առումով, որ դպրոցի տնօրենները շատ դեպքերում նաև տեղեկացված լինելով իրենց աշակերտների գիտելիքների բազայից, որակական այս հատկություններից կարող են նաև մեզ օգնել կամ նույն աշակերտներին տեղեկացնել, հա, այս ինֆորմացիայով կիսվել։ Զինկոմիսարիատների հետ դեռ այսպես ասած հանդիպում կամ որևէ քննարկում չի եղել, բայց երևի թե կլինի արդեն հանդիպումից հետո։ Իսկ Գյումրիում այս պահին կարող եմ ասել, որ մոտ 10 հոգի արդեն մինչև հանդիպումը դիմ աշակերտներից մոտեցել մեր գրասենյակում, իրենց տվյալները թողել են որպես ծրագրով հետաքրքրվածներ։ Եվ այս համագործակցությունը ինձ թվում է արդեն ծրագրի մեկնարկին պես ամեն ինչ ավելի հստակ կլինի, բայց համագործակցությունը մեզ պետք է այնքանով, որ դպրոցի տնօրենները ավելի լավ տեղեկացված լինեն իրենց աշակերտներից եւ նրանց նաեւ գիտելիքների շեմից կտեղեկացնեն։ Որպես այդպեսին չկա, եւ եթե ստացվի այնպես, որ այսինքն դիմաց աշակերտների թիվը ավելի շատ են, քան մի պարամունք անցկացնելու հնարավորությունները, այդտեղ արդեն պետք է մտածել, թե ինչ ձևի կարելի է հարցը լուծել եւ հերթով կանչել կամ ծա ծրագիրը իրականում շատ լավ ծրագիր է, նաև պաշտպանության հետ կապված, մեր բանակի հետ կապված, բայց այսպես նոր մտքով ստացավ, մի մտավախություն ամեն դեպքում կա, որ ինչպես ժամանակին սպորտ ռոտում հայտնվում էին մարդիկ, ովքեր ընդհանրապես սպորտի հետ կապ չունեին, արդյոք մտավախություն չկա, որ սա էլ կօգտագործեն որոշ հնարամիտներ հայտնվելու է զորամասում, այս չաստում, այսպես ասենք, ու խուսափել դիրքերում ծառայությունից։ Ձեր կարծիքով դա իրատեսական չէ։ Նման վատ նախադեպեր գուցե եղել են, բայց այդտեղ գրեթե բացառված է դա, քանի որ այդ ընդունող հանձնաժողովը 1091 ստորաբաժանում ընդունող հանձնաժողովի կազմում լինելու են պաշտպանության նախարարությունից ներկայացուցիչներ, չէ, եւ ինդուստրիայի բոլոր related ընկերություններից, այսպես ասած, բոլոր հարող ընկերություններից ներկայացուցիչներ լինելու են 20-30 հոգի, եւ այդ 20-30 հոգու հետ պայմանավորվածությամբ անցալ ինձ թվում է գրեթե անհնար է, քանի որ բոլորը այդ ներկաներից հանձնաժողովի անդամները բոլորը ուզում են ունենալ ուժեղ Հայաստան, այսինքն հասկանում են ծրագրի կարևորությունը, այսինքն այդ առումով ես գրեթե բացառում եմ նման իրավիճակ։ Եվ բացի այդ, նաև հետագայում այդ 1091 ստորաբաժանում, որ թվում է թե դա հեշտ ծառայություն է, հա, համակարգչի առաջ է, բայց իրականում այնտեղ անընդհատ նախագծեր են լինելու են, եւ եթե ինչ-որ մեկը պրոյեկտ մենեջերը, հա, կտեսնի, որ ինչ-որ մեկը դուրս է մնում, շատ հնարավոր է հետո այդ 1091 ստորաբաժանումից իրանք ուղղակի զորացրվեն ուրիշ զորամաս, հա, զորացրվել չի դա, տեղափոխվեն ուրիշ զորամաս, այսինքն այնտեղ
կարող եք պատկերացնել ոնց որ ինչ որ մի հատ ընկերություն, ծրագրավորման ֆիրմա, այսպես ասած, հա, ով լավ չաշխատի, հետո կտեղափոխվի ուրիշ ոչ օլիմպիականների թիմնա լինելու։ Եվ այստեղ քանի խոսքը գնաց իրենց աշխատանքից, նաև ասեմ, թե ինչ առավելություն է տալու իրենց, հա, այդ որ նշեցինք, որ դիքը գիտելիքներ են ստանալու, նաև զորացրվելուց հետո շատ հնարավոր է հենց նույն պաշտպանության նախարարությունը իրենց առաջարկ անի շարունակել աշխատել պաշտպանության նախարարության համար, իհարկե ոչ ծառայության շարունակություն, այլ քաղաքացիական հիմունքներով, գուցե ինչ-որ ձև տարբերակ կլինի, IT ընկերությունները, առաջատար IT ընկերությունները ուղղակի հերթ են կանգնելու իրենց աշխատանքի վերցնելու համար, քանի որ սրանք մարդիկ են, ովքեր 2 տարի ռեալ պրոյեկտների վրա են աշխատած լինելու, և նաև այդպիսի այդ ֆորս մաժորային իրավիճակներում նաև, և նաև կարող են գիտահետազոտական աշխատանքներով խմբերում ընդգրկվել, քանի որ նաև այդ դրանց մի մասը գիտահետազոտական բնույթ է կրելու, և նաև մյուս տարբերակը, որը էլի պակաս կարևոր չէ, քանի որ այնտեղ խմբային աշխատանքներ է շատ լինելու, կարծես թե ստարտափ հիմնելու գլխավոր նախապայմաններից մեկը արդեն կա, թիմը կա, և թիմը այդ տարվա զորակոչով զորացրվեցին, իրենք թիմով աշխատելու փորձ ունեն, և շատ շանսերը մեծ է, որ հաջողակ ստարտափ կհիմնեն, և այստեղ նաև ֆաստը հենց ինքը ստանձնելու է այդ տեղի ծնված ստարտափների, այսպես ասենք, հետագա ճամփորդությունը դեպի առևտրայնացում։ Սա ֆաստ, հա, այդ ընկերությունն է, չէ, իրականացնելու հիմնադրամ, այո, հիմնադրամ։ Իսկ մասնագետները ովքեր են, դասավանդող մասնագետները, հայ մասնագետներ են, թե մասնագետներից ու դասավանդողներից մեկը ես եմ լինելու, մենք ֆաստը ընդհանուր առմամբ ինքը իր միսիան առաքելությունն է Հայաստանում գիտության և տեխնոլոգիաների զարգացումը, բայց ինքը ունի նաև իր ծրագրերից մեկը Advanced Solution Center, հեռանկարային լուծումների կենտրոն, որը գիտահետազոտական աշխատանքով է զբաղվում, ես դրա մի մասն եմ, և մենք ունենք data scientist-ների 3 հոգանոց թիվ, ունենք նաև 3 հոգանոց թիմ biotech ոլորտի, ովքեր որ իրենց վերապատրաստումը անցել են Բոստոնում և 3 շաբաթ առաջ միացել են մեզ, այսինքն այդ բայոթեքը այս ոլորտին չի վերաբերում, ուղղակի ֆաստի մասին պատկերացում տալու համար, և դասավանդողները լինելու ենք մենք, նաև ծրագրավորման համար մարդ գուցե վարձենք, այս պահին արդեն բանակցություններ են գնում, մաթեմատիկայի համար էլի դասախոս կվարձվի, որը մենք չենք անի, կամ գուցե մենք կանենք, այս ամեն ինչ ընթացքում կլինի, այսինքն մասնագետների խնդիր դասընթացները նորմալ մակարդակով անցկացնելու չկա։ Եվ հավելեմ, որ այս պահին ֆաստի կողմից իրականացում է նաև AI bootcamp ծրագիրը, որը վճարովի հիմունքներով է 20-25 հոգանոց, ու մի մասը լրիվ scholarship-ով, այսպես ասենք, և մենք հենց ինքներս այդտեղ ենք դասավանդում, մեր նաև գործից հետո, և այսինքն փորձը կա դասավանդելու։ Եվ եթե էլի մի քիչ էլ հետ գնանք 1991 ստորաբաժանման արմատներ, այս տարվա փետրվար մայիս ամիսներին հենց էլի մենք պաշտպանության նախարարության այդ կիբերամտանգության վաշտ, որ կա, մենք իրենց 4-5 ամսանոց ինտենսիվ տրեյնինգ ենք անցկացրել իրենց համար, հենց արհեստական բանականության և մաշին լեռնինգ ուղղվածությամբ, և պաշտպանության նախարարությունը շատ գոհ է մնացել արդյունքներից, և հենց այդտեղից գաղափարը ծնվեց ստեղծել մի հատ նոր ստորաբաժանը, որ ամբողջությամբ խորացած կլինի մաշին լեռնինգ արհեստական բանականության այս ոլորտի մեջ, և դրանք կկիրառի ՀՀ զինված ուժերի համար։ Այո։ Ունեք, իսկ եթե հանկարծ իգական սերի ներկացուցիչներից դիմեն, ցանկությունն ունեն այդ ուղեղները ինչպես պետք է, որովհետև օրինակ կներեք մեր հայ աշխատանքներից մեկ, ինչպես դասընթացը կանցնենք, գնան բանակինչ պրոբլեմ կա, ասում տեսականում կա, այսինքն նաև այդ տարբերակը քննարկվել է, իհարկե դա դեռ քննարկման փուլում է, քանի որ աշխատանքը հա լինելու է, ինչպես ասեցինք, այդ սենյակային պայմաններում որոշ դեպքերում, գուցե նաև հետագայում պաշտպանության նախարարությունը որոշի թույլատրել հա իգական սերի ներկայացուցիչները, բայց այս պահին ցավոք դասընթացները նախատեսված են արական սերի տղաների համար, ովքեր որ զորակոչի ենթակա են, այսինքն բոլորի համար չի բացելի, իհարկե դա մենք քննարկել ենք, և հուսանք մի քանի տարի հետո, նաև եթե մենք շատ ենք բերում Իսրայելի օրինակը, հա, ամեն գրեթե բոլոր պատե և անպատեհարիտներով, ուրեմն Իսրայելում բոլորը հավասար ծառայում են, և նաև շատ լավ կլինի, որ մեր կանայք և աղջիկները ծառայեն, հա, բայց սա դեռ ցանկություն է, դա վերջնական կարգավորումը պաշտպանության նախարարությունն է իհարկե տալու։ Հանդես,
Ես մի հատ էլ կուզենեմ հավելում անել, որ այս ծրագրի իրականում շահառուն հետագայում ոչ միայն կարող է օրինակ նույն պաշտպանության նախարարություն լինել, քանի որ այս մարդիկ իրենց առարյությունը ավարտելուց հետո դուրս են գալու քաղաքացիական կյանք, կամ մի մասը գուցե կմնա, բայց մի մասը հաստատ դուրս կգա, իսկ այսօր Հայաստանում բոլոր առիթներով այն հարցը շարքում է, որ այսօր IT ոլորտում մասնագետների հատկապես այս ուղությամբ, այսինքն արհեստական բանականության ուղությամբ մասնագետների մեծ պահանջարկ կա, եւ շահառուն կարող են լինել նաեւ բոլոր այն ընկերությունները կամ անհատները, որոնք այս ուղությամբ մասնագետներ են փնտրում, այսինքն իրականում այս ծրագրի իրականացումով եւ պատրաստում են որակյալ մասնագետներ եւ լուծվում է այդ մասնագետների պակասի հարցը Հայաստանում նաև հետագայում մեծ հնարավորություններ կընձեռվի այս ուղությունը ավելի զարգացնելու համար, որտեղ այսօր այս ուղությամբ մասնագետների պատրաստումը Հայաստանում իրականացվում է ոչ այն ծավալներով, որով օրինակ կարող է, այսինքն ինչ ռեսուրս որ կա, այսինքն մարդիկ ինչքանով որ պատրաստ են, ինչքանակի մարդիկ որ պատրաստ են այս կուրսը յուրացնելու, այդ հնարավորությունը լրիվ ընձեռված չէ, շատ տեղերում չէ, որ կարելի է օրինակ այս ուղությամբ գիտելիքներ ցերկվել եւ մասնագիտանալ, եւ հենց նաեւ ծեր ասած պատճառ, որ ուղեղների արտահոսք ասում եք, նաեւ շատ դեպքերում այդ պատճառով է, որ մարդիկ փորձում են օրինակ արտասահմանում սովորել կամ տեղափոխվել արտասահմանյան ընկերություններ աշխատել, որտեղ իրենք կարողանան ավելի խորացված գիտելիքներ ցերկվել, եւ սրանով նաեւ այդ առումով այդ ուղեղների արտահոսք ինչ որ չափով կարելի է կանխել, երբ և նախազորակոչային տարիքի մարդ եւ այնուհետեւ ծառայություն անցած մարդ արդեն կունենա այն ֆունդամենտալ գիտելիքները, որը կհերիքի, առնվազն կհերիքի այս ուղությամբ իր օրինակ ստարտափ հիմնելու կամ ինչ-որ ընկերությունում արդեն աշխատանքի տեղավորվելու համար։ Եվ նաև Գյումրիի մասին, եթե փորձեմ ներկայացնել, մեր ընկերությունում, որը հենց հիմնականում ուղղությունը մեքենայական ուսուցման եւ արհեստական բանականության ուղղությամբ է, իմպրովիզի, մեր մոտ ինչքան մենք աշխատող ենք ներառել մեր թիմ, հիմնականում եկել են շատ սկսնակ, շատ բազային գիտելիքներով եւ որոշ ժամանակ վերապատրաստում անցնելուց հետո, այսինքն որոշակի ժամանակ ծախսելուց հետո նոր իրենք կարողացել են լիարժեք ինչ-որ պրոյեկտների մեջ ներառվել, եւ սա բայց ֆիզիկապես հնարավոր չի եղել անել ավելի շատ քանակի մարդկանց հետ հասկանալի պատճառներով, բայց ինչքան նմանատիպ, այսինքն այս ծրագիրը ինչքան տարածվի, ինչքան շատ Հայաստանի մասերում այս նմանատիպ ծրագրերը իրականացվեն, այնքան ավելի կադրերի պատրաստման հարցը եւս կլուծվի։ Երևի թե այսքանը։ Մի օրինակ բերեմ այս ոլորտի մասնագետների պահանջարկից, ինչքանով ինձ հայտնի է, Չինաստանը մոտ 850,000 նման մասնագետի կարիք ունի եւ շատ մեծ քանակի գումարներ է ներդրում, որպեսզի այդ մասնագետները պատրաստվեն։ Այսինքն ինքը համաշխարհային ասպարեզում շատ պահանջված ուղղություն է, արհեստական ինտելեկտի էլեմենտներով զբաղվող ծրագրավորող, կամ գիտնական հետազոտող, շատ հեռանկարային մասնագիտությունը, եւ այստեղ կդրվեն այդ ամեն ինչի հիմքերը նախապատրաստական այս դասընթացներում, այն բազան կտրվի, որը որ հետագայում թույլ կտա այդ մարդկանց մասնագիտանալ։ Այնպես պատահի, որ ինչ որ հայտնագործություն ստացվի, հա, գիտական, դա կմնա 10-31 ստորաբաժանման իրավունքների ներքո, թե հեղինակի իրավունքների ներքո, ինչ կարծիք եք, այդպես բան հնարավոր է պատկերացնել։ Ու եթե դա լինի ռազմական կիրառության հայտնագործություն, դա ամենայն հավանականությամբ կմնա ռազմական նախարարության, պաշտպանության նախարարության ենթակայության տակ, բայց եթե լինեն, հնարավոր է լինեն այնպիսի գաղափարներ, ծրագրեր կամ հայտնագործություններ, որոնք ունեն երկակի նշանակություն, այսինքն կարող են հավասարապես կիրառվել եւ ռազմական ոլորտում, եւ քաղաքացիական ոլորտում, գուցե այդ ժամանակ արդեն այդ դրա այն մասը, ինչը հնարավոր է հանրայնացնել, դա արդեն կդառնա ստարտափ, դուրս կգա 10-91 ստորաբաժանումից որպես ստարտափ, եւ այդպես կշարունակի արդեն իր կոմերցիալիզացիայի ճանապարհը, գնալ հասնել մինչեւ շուկայի վերջնական փուլ։ Այսինքն դա հնարավոր սցենար է, որ որոշակի հայտնագործություն լինի, բայց կախված թե դա ինչ է, ինչքան գաղտնի ինֆորմացիա է կամ ինչի հետ է կապված, դա արդեն պաշտպանության նախարարությունը էլի կորոշի, դրա ինչքան մասն է պետք հանրայնացնել։ Ֆինանսավորման աղբյուրը հիմնականում
իրականում պաշտպանության նախարարության, այսինքն պետության միջոցներով է, հա, ոչ որ դասընթացները ընդհանուր կազմակերպչական եւ այլ։ Չէ, ուրեմն դասընթացները իրականացվում են բացառապես անվճար, դա ֆաստի միջոցներով է իրականացվելու, Գյումրում իրականացվում է իմպրովիզ ընկերության աշխատակիցների ջանքերով եւ իրենց միջոցներով, բայց հետագայում այնտեղ ինչ նյութերը պետք կլինեն, չգիտեմ, եւ այլն, դա արդեն այդ մարդկանց, այդ զորակոչիկների պարտադիր զինծառայությունն է, այսինքն պաշտպանության նախարարությունը պետք է հոգան իրանց կարիքները, ոնց որ մյուս զինվորների, եւ եթե որոշակի նյութեր կամ ինչ որ բաներ լինելու են, դա իհարկե այո, պաշտպանության նախարարության կողմից է այդ նյութերը մատակարարվելու։ Նշեցիք, որ Երևանում եք ծրագիրը մեկնարկելու, նաև Գյումրիում միաժամանակ, իսկ հետագայում աշխարհագրություն ընդլայնվելու է։ Իհարկե, մեր վերջնական նպատակն է, որ ամբողջ Հայաստանի տարածքը ծածկվի, այսինքն ուղղակի այս պահին դեռ մեր գործընկերներից միայն իմպրովիզն է, այսպես ասած, համաձայնվել ինքնե տանին, բայց մենք այս պահին գործընկերների փնտրտուքի մեջ ենք այլ մարզերում, ովքեր որ նմանատիպ դասընթացներ հանձ կառնեն իրականացնել իրենց մարզերում կամ մարզերին հարակից տարածքներում։ Այս պահին իհարկե քննարկում ենք նաև այլ տարբերակներ, թե ինչպես կարելի է հասնել մարզային դպրոցներ այլ տարբերակներով։ Մի քանի տարբերակներ քննարկում են, որոնք որ հաջողությամբ ավարտվելուց հետո դա նույնպես կհանրայնացնենք։ Եթե այլ հարցեր չկան, արդյոք ես մեկ անգամ օգտագործելով ուզում եմ տեղեկացնել, որ վաղը ժամը 14:30-ին բոլոր հետարգրված մարդկանց հրավիրում ենք Գյումրու տեխնոլոգիական կենտրոն մասնակցելու տեղեկատվական հանդիպմանը, որտեղ այլ մանրամասներ կհաղորդվեն մեկնարկող ծրագրի եւ մասնակցության կարգի, դիմելու ձևի, ծրագրի բովանդակության եւ այլնի մասին։ Շնորհակալություն։